Տիկին Ղազարյան, ձեր խոսքում ասացիք, որ այս ուրեմն նախագիծը կամ կարգավորումը ոչ բոլոր հուշարձաններին են վերաբերում, այսինքն պետական հաշվառում ունեցող ոչ բոլոր հուշարձաններին, եւ դուք ասացիք, որ դրանք վերաբերում են կրոնական, հա, կրոնական նշանակ, Այստեղ ձևակերպումը կա, տիկին Գալստյան, եթե կուզենաք, ես հենց այդ ձևակերպման եմ ուզում անդրադառնալ։ Նախ մինչև ձևակերպման անդրադառնալը ես կուզենամ, որ դուք իհարկե կարդացի հիմնավորումը եւ հիմնավորման մեջ չգտա, թե դուք ուրեմն կրոնական հուշարձանների, ձեր տերմինաբանությունն եմ օգտագործում, կրոնական հուշարձանների պահպանության լավագույն այսպես դիրքերից բխեցրել եք այս նախագիծը, կուզենամ, որ որոշ փաստեր այստեղ ներկայացնեիք ինձ եւ հասարակությանը, թե մինչեւ օրս այսպիսի հուշարձանների աղավաղման կամ ոչ պատշաճ օգտագործման կամ նրանց նշանակությունը փոխելու իմաստով ինչ նախադեպեր ունենք, ցուցանիշները ինչպիսին են կամ թվային պատկերը ինչպիսին է։ Եվ նաև մեկ հարցը խնդրում եմ պատասխանեք, թե Հայաստանի պետական ուրեմն ցանկերում գրանցված հուշարձանների մեջ կրոնական նշանակության կազմակերպությունների թիվը որքան է եւ նրանցից որոնք են ոչ պետական սեփականություն եւ որոնք են այն կրոնական կազմակերպությունները, որտեվ կրոնական կազմակերպություն, ինչպես հայաստանյաց առաքելական եկեղեցիներ բացառիկ առաքելությամբ, նաև այլ կազմակերպություններ։ Դուք ունեք այդ վիճակագրությունը, պատկերը, թե մենք ինչ հուշարձաններ ունենք կրոնական նշանակության, ըստ սեփականության եւ մինչեւ օրս նրանց հետ ինչ վարք է դրսևորվել, որը ձեզ այդպես դրդել է այս փոփոխությունը իրականացնելու։ Շնորհակալություն հարցի համար, տիկին Գալստյան։ Ես ենթադրում եմ, որ հարցնում եք, ձեր հարցը եթե ավելի քաղաքական ձևակերպեմ, արդյոք եկեղեցին եկեղեցիներ վաճառել է եւ դա կանխելու համար է սա կամ սեփականության իրավունքը փոխել է եւ դա ձևակերպեցի, այդ էր իմ հարցը, ցանկերում ցանկերը կան, բնականաբար մշակույթի, կրթության, գիտության եւ սպորտի նախարարությունը ունի իրենց պահպանական ցանկերը եւ այդ ցանկերը գոյություն ունեն։ Այդ ցանկերում բնականաբար զգալի մասը Հայաստանի տարածքում գտնվող հուշարձանների, որոնք ունեն կրոնական նշանակություն, պատկանում են Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Դրանցից մոտավորապես 200-ն է սեփականության իրավունքով պատկանում եկեղեցուն, մնացածը տրված են անհատույց օգտագործման, որոնք իրենց տնօրինման տակ են, այսինքն պետական են, բայց պետական գույք են, բայց տրված են օգտագործման մյուսները, այս սեփականության իրավունքով մոտավորապես 200 հուշարձանի մասին ենք խոսում, եւ արդյոք եղել են նախադեպեր թե չէ, ես նախադեպերի մասին չեմ կարող հիմա պնդում անել եւ ենթադրում եմ, որ չեն եղել, եթե չգիտենք, որովհետեւ բավական աղմկահարույց կլինեին, բայց տիկին Գալստյան, ես կարծում եմ, այս լարվածությունը օդում նաեւ դուք էլ եք զգում, ոչ միայն այն իմաստով, որ կարող են սեփականություն փոխվել, ես չեմ համարում, որ հիմա եկեղեցական խորհուրդը կվաճառի Մայրաթոռը, ասենք, Տաշիր գրուպին։ Ես այդպես չեմ համարում։ Ես կարծում եմ, որ այն հորդորների ֆոնին, որ պետք է ստեղծել մեկ այլ կազմակերպություն, պետք է տեղափոխել, նկատի ունեմ քաղաքական հորդորների, հա, տեղափոխել աթոռանիստը եւ այլն, կարող է մեկ այլ հենց նույն կրոնական կազմակերպություն, մեկ այլ իրավաբանական անձ որպես ձևակերպվի եւ վերագրանցի իրա։ Ես օրինակ այդպիսի բան ունեմ, կանխավարկած ունեմ եւ ես կարծում եմ դա անտեղի չէ այս պահին եւ մենք եւ դուք որպես այս հանձնաժողովի ներկայացուցիչներ պետք է հնարավորինս մտածենք մշակույթի պահպանության, մշակութային ժառանգության պահպանության մասին եւ պնդենք, որ եկեղեցին պետք է պահպանի իր մոտ այդ հուշարձանները եւ որպեսզի այդ քանի որ քաղաքական բուռն գործունեության մեջ եմ մտել, այդ քաղաքական հարվածներ հասցնել տրամաբանությամբ կտրուկ շարժումներ չանի եւ պետք է եւ ես համարում եմ, որ այդ հուշարձանները հանրության սեփականությունն են։ Եթե դա ձեզ է հետաքրքրում, ինչն է ինձ դրդել այդպես մտածել։ Քիչ առաջ այստեղ գալու ճանապարհին ես կարդացի լուր, որ եկեղեցին Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցի անունով իրավաբանական կազմակերպությունը իրեն պատկանող գույքերը, ոչ հուշարձանները, գույքերը սեփականաշնորհել է տարբեր մարդկանց անուններով։ նկատի ունեմ բնակարաններ եւ այլն, այսպեսի լուր կարդացի, չգիտեմ որքանով է հավաստի, որքանով չէ, բայց քանի որ դա շարունակում է լինել մեկ կազմակերպության սեփականություն, այդ կարող է, ես չեմ պնդում, որ իրանց դիտանկյունից վատ մտադրությամբ կանեն, ասենք կարող է այդ հոգևոր խորհրդի անդամներին օտարեն եւ ասենք գնան իրանցով վերակազմակերպվեն որպես բան, էլի, մի նոր կազմակերպություն։ Հիմա ոնց որ կարանք կանխավարկածների եւ կոնսպիրացիաների դաշտ մտնենք, բայց իմ կարծիքով ես եւ դուք պետք է ավելի շատ բան անենք, կենտրոնանանք նրա վրա, որ հնարավորինս մի տեղում եւ միասնական եւ հենց եկեղեցու հաշվի վրա, բալանսի վրա, հա, այսպես եթե իրավաբանական բառերով ասենք, պահպանվեն այդ հուշարձանները, որովհետեւ ինչ տիպի բան ասես կարա լինի, էլի, երբ որ մարդիկ իրար քաղաքական հարվածներ են հասցնում, ունենալով այդքան շատ ուժեղ իրավական եւ բան գույքային ներուժ։ Իմ տրամաբանությունը էս է եղել նախագիծը մշակելու։ Այդ կարծեմ նախագծի հեղինակը երկուսն է, երկու պատգամավոր են, չէ՞, պարոն Գաբրիելյանը եւ դուք։ Ճիշտն ասած, ես շատ ավելի, այսպես ասեմ, ես շատ ավելի հանգիստ էի վերաբերվում այս նախագծին, քան այն բացատրությունը ստանալուց հետո, որ ձեզանից ստացա, եւ ամբողջությամբ մի տեսակ դուք կանխավարկածի եւ, ինչ ասեմ, կանխակալ տրամադրություններ այստեղ փոխանցեցիք, որոնք որևէ առնչություն չունեն, այսպես գաղափարական, մտածածին մտքեր, ասենք, լսելով ձեզ, տպավորություն կարող ունենալ, մարդ կարող է տպավորություն ունենալ, որ հաղարծի նկարել է վերցնել եւ տանել, ասենք թե տեղադրել, չգիտեմ, Կրասնոդարի երկրամասում, բացարձակապես Տանել տեղադրել չի կարելի, բայց կարելի է գրանցել այնտեղ գործող կազմակերպության անունով, որը էլի հայ առաքելական եկեղեցի կազմակերպությունն է, տիկին Գալստյան։ Անտրամաբանական պատասխաններ եք դուք տալիս։ Այս փուլում եթե հարցեր կան, ասեք, հետո ելույթի կտամ, էլի, օրինակ, հաղարծինը չեն կարող, բայց Սուրբ Գեղարդից պարզվեց, որ կարողանում են պոկել եւ օտարել, էլի, այսինքն։ Ես չգիտեմ, դուք ինչ աղբյուրներից եք օգտվում, բայց ես էլ օգտվում եմ Մայր Աթորի տեղեկատվական համակարգի տարածած աղբյուրների տարածած տեղեկատվությունից, որը հերքել է, որը հերքել է։ Եվ չի կարելի այսպես մանավանդ մեր ժամանակներում, երբ որ լրահոսը լեցուն է ամեն տեսակի ատելության եւ ատելության խոսքով եւ fake լուրերով, դրանք ընդունել որպես աղբյուր։ Մենք ազգային ժողովն ենք եւ ցանկացած օրենսդրական նախաձեռնության հիմքում բացի այն, որ պիտի լինի հանրային պատվեր, ես այստեղ չեմ ժխտում հուշարձանների պահպանության լավագույն շահը եւ տասնամյակներ շարունակ այդ դիրքերից եմ հանդես եկել, բայց այստեղ ձեզանից լսեցի բան, այսպես մաքուր գաղափարախոսական, կուսակցական եւ ես կասեի կանխավարկածա կոնսպիրացիայի դաշտից ինչ որ բաներ, հիմնավորումներ, առանց որևէ փաստ արձանագրելու մինչ այդ նախադեպ, որ հայ, ընդ որում հասկանալի էր, որ սա ոչ թե առհասարակ կրոնական կազմակերպությունների մասին է խոսքը, այլ կոնկրետ ձեր այսպես անմեղության կանխավարկածի խախտումը։ Իսկ ում են նստեցրել այս հոդվածով, որ անմեղության կանխավարկած եմ խախտել։ Հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցու։ Իսկ ես կարծում եմ, թե դուք վերաբերում եք բոլոր կրոնական կազմակերպություններին եւ ձեր շահը։ Տիկին Գալստյան։